Ավինյանի վրա թեմաները շատ-շատ են մեծանում ու ես բացառում եմ, որ սա առանց Նիկոլի տեղեկության լինի։ Հաստատ։ Որովհետև չի կարա, օրինակի համար, Կասկադի տարածքը լանջերով նվիրվի ինչ-որ մեկին, չի կարա, ախպեր, պրոստը չի կարա Կասկադի տարածքը նվիրեն այդ լանջերով ինչ-որ մեկին, որը ըստ գլխավոր հատակագծի պետք է լինի կանաչապատ այդ տարածքը։ Ու դրանից տեղյակ չլինի Նիկոլը։ Հիմա վաղ ինչ ա ալնելու։ Վաղ գալու ա նոր իշխանություն, սրանց ասի հələ մի հատ բերեք էդի, ասելու են ապե ԱՊԶ-ն տված ա։ Նոր իշխանությունն ասելու ա դե նախկինների օրոք տված ա։ Ստեղ տեղի ա ունենում, բառից բուն իմաստով խուլիգանություն Երևանի ու Հայաստանի նկատմամբ։ Չի կարա ծառերը կտրելու Ավինյանի հորից այդ ծառերը գնելու այն տեղեկությունը մամուլում որ կար, ըլնի առանց Նիկոլի իմանալու։ Այսինքն Ավինյանը այդքան ապուշ չի կարծում եմ, որ այդ ամեն ինչը անի տենց։ Եվ մենք հերթական բանի ժամանակ գալիս ենք, կանգնում ենք մի հոլդինգի վրա, որը ըստ էության ամենաանհասկանալի ու իմ կարծիքով առերևույթ կոռուպցիոն տարրեր պարունակող բազմաթիվ Նարեկ Նալբանդյանին ուրիշ տեսակ նայես տղեն։